1944 թվականին Bosch ընկերությունը ստեղծում է մարդկոցով աշխատող աշխարհում առաջին էլեկտրական գործիքը։ Գերմանական Bosch ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Ողջույն։ Կրկին եթերում է բաց ֆուտբոլը։ Ֆուտբոլային անդաստանում կրկերը չեն հանդարտվում Իտալիայի հավաքականից կրած ջախջախից պարտությունից և դրան հետևած ՀՖ նախագահի հրաժարականից հետո։ Թվում էր, թե հանգուցալուծումը կայացավ, կուտակված գագաթնակետի հասած լարվածությունը պարտվեց։ Հայտնի դարձավ ՀՖՖ նախագահի հաջորդ ընտրությունների օրը։ Բայց կան մեծ պրոբլեմներ, խորքային պրոբլեմներ, որոնք գտնվում են իրավական դաշտում։ Կատարվածի, ներկայի, կատարվելիքի մասին այսօր կզրուցենք ֆուտբոլային մեկնաբան Մենուա Մեհրաբյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ հյուրընկալել ձեզ մեր տաղավարում։ Ուրախ եմ հրավերի համար։ Եվ հարգելի Մենուա, միանգամից անցնենք հարցերին։ Դուք որպես նախկին ֆուտբոլիստ, այժմ ֆուտբոլային մեկնաբան, ինչպես եք գնահատում հայկական ֆուտբոլի ներկա վիճակը։ Ես եթե փորձեմ ուղղակի մեկ բառով նկարագրել որպես մեղմ, երևի թե որպես վատ, երևի թե մեղմ կնկարագրեմ, քանի որ այն իրավիճակը, որը հիմա կա հայկական ֆուտբոլում, շատ լուրջ մտահոգության առիթ տալիս է։ Նույնիսկ այն ժամանակ, երբ մենք էինք խաղում, չկար այսպիսի իրավիճակ։ Հիմա իսկապես ճիշտ նշեցիք, որ խնդիրները բավական խորքային են, եկել են դեռ երկար ժամանակ առաջ։ Թվում է, թե պետք է, որ աստիճանաբար ընթացքում օգտվելով նաև, այսինքն տեսնելով նախորդների սխալները, դրանց վրա շտկումներ կատարելով, ավելի բարելավի, բայց հիմա փաստնային է, որ ունենք շատ ավելի վատ վիճակ, ինչ է եղել է մինչև հիմա։ Փաստորեն վատ ասածը ըստ ձեզ մեղմ է ասած։ Քաոսային ընդհանուր առմամբ իրավիճակ է, առայժմ որևէ մեկը ոչինչ չի կարողանում հասկանալ։ Ամեն դեպքում նախորդների մասին խոսելիս պետք է հաշվի առնել նաև ներկաների տարիքը, նրանք նախորդներին չեն տեսել, որ հաշվի առնեն նախորդների սխալ, երևի նախորդի։ Դա ես հնարավոր է նախորդի, բայց ես կարծում եմ, որ եթե տեսեք ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի կազմը, որը մինչև հիմա փաստացի գործում է, մինչև կարծեմ ընտրությունների օրը նոր պետք է հրաժարակ անդագործկոմի այս կազմը։ Այսինքն այս կազմը, որը մտել է ֆուտբոլի ֆեդերացիա, գործկոմ, որը զբաղվում է ֆուտբոլի հիմնախնդիրներով և զարգացման հարցերով, իմ կարծիքով պետք է նախ եւ առաջ ուսումնասիրի նախորդ, եթե ոչ բոլոր ղեկավար կազմերի ֆեդերացիայի, գոնե իրենց նախորդած ֆեդերացիայի ղեկավար կազմի գործունեությունը։ Այսինքն հասկանալու համար ինչն է արվել ճիշտ, ինչն է արվել սխալ, սխալը չկրկնելու, սխալը ուղղելու, ճշտի վրա ավելի զարգացնելու, իմ կարծիքով այսպիսի մոտեցմամբ պետք է գար նոր գործկոմը, բայց ինչպես տեսանք, այդպես չեղավ իրականում։ Ավելի գնաց խորը ճգնաժամը և ունենք այն վիճակը, ինչը հիմա ունենք։ Ես սիրում եմ ասել, ունենք այն, որ ոչինչ չունենք։ Կարելի է այդպես ասել նաև։ Հարգելի Մենուա, կուզեի ձեր կարծիքը լսել ծավալված իրադրության, ասել է, թե ՀՖ նախագահի հրաժարականից հետո ստեղծված իրավիճակի մասին, ինչ հանգուցալուծում կստանա հետագայում այս իրավիճակը, որովհետև վերջերս դուք էլ ներկա էիք, եղավ հանրային քննարկում, Անի Պլազա հյուրանոցում, որից հետո մեկ հանրային քննարկում կամ ֆորում, կարելի է այսպես համարել, Գյումրիում կայացավ վերջերս, օրերս արդեն, 1-2 օր առաջ, և այնտեղ շատ խորքային, շատ գլոբալ հարցեր են բարձացվում, այսինքն այն, ինչ որ երևում է որպես այսբերգի միայն ջրից դուրս եկած մաս, այդքան էլ այդպես չի։ Այդ այսբերգի ավելի խոր, ավելի ծավալուն, ավելի մեծ մասան գտնվում է ջրի տակ, խորքում։ Այդ ձեր կարծիքով ինչ իրավիճակ է ստեղծվել ՀՖՖ նախագահի հրաժարականից հետո և ինչ հանգուցալուծում կարաջարկեք
ինչ հանգուցալուծում սպասի ֆուտբոլասեր հասարակությունը, ֆուտբոլային հասարակությունը այս ստեղծված իրավիճակից։ Նախ հանգուցալուծման մասով ասեմ, որ եթե անկեղծ լինեմ, առայժմ չեմ կարողանում նշмарել կոնկրետ հանգուցալուծումը։ Այսինքն փաստը մեկն է հանգուցալուծման, որ պետք է լինի նոր ընտրություններ։ Բայց այստեղ նաև առաջ է գալիս մյուս հարցը. Ինչպես է կազմակերպվելու ընտրությունը, ինչպես է անցկացվելու ընտրությունը եւ վերջապես ովքեր են լինելու տեխնացուները։ Այսինքն մենք միինչեվ չունենանք տեխնացուներին պաշտոնապես առաջադրված, մենք երևի թե մի փոքր վախ կլինի խոսել հանգուցալուծման մասին որպես այդպիսին։ Արթուր Վանեցյանի հրաժարականից հետո քաոսը ավելի մեծացավ։ Նախ ակնհայտ էր առավելքան, նույնիսկ մինչև վերջին ճչացող իրադարձությունները, որ շատ լուրջ խնդիր կա ֆեդերացիայի ներսում։ Այսինքն գործկոմը փաստացի բաժանվել էր երկու ճամբարների, որոնցից մեկը կոնկրետ պայքարում էր Արթուր Վանեցյանի հրաժարականի համար, այսինքն որպեսզի պաշտոնան կարվի Արթուր Վանեցյանը։ Նախ պետք է ասեմ, որ անթույլատրելի եմ համարում այդպիսի մոտեցումը։ Այսինքն եթե ընդգրկված ես ֆեդերացիայի գործկոմի կազմում, ես այդպես եմ պատկերացնում, որ պետք է գործել թիմով, պետք է հավաքել թիմ, սա չի նշանակում անպայման յուրայիններ, բայց ֆուտբոլից տեղյակ, ֆուտբոլով ապրող, ֆուտբոլով մտահոգ մարդկանց շատ ամուր թիմ, որը ֆեդերացիայի նախագահի հետ միասին կկարողանա արդյունավետ աշխատել։ Ինչու ձախողվեց ֆուտբոլի ֆեդերացիայի այս ղեկավարությունը Արթուր Վանեցյանի գլխավորությամբ։ Ամենակարևոր բաղկացուցիչը ձախողվելու եղել է հենց գործկոմի այդ երկու ճամբարների բաժանվելու փաստը։ Եթե չլիներ այդպես, ես կարծում եմ ճիշտ է Արթուր Վանեցյանին համարում էին ոչ ֆուտբոլային մարդ, այսինքն մոտ չէր ֆուտբոլին, բայց ամենայն դեպս ունենալով թեկուզ եւ ղեկավարման ինչ որ ձիրք, հավաքելով իր կողքը մեկ միասնական թիմի, ես կարծում եմ, որ կարող էր նաև արդյունավետ աշխատել։ Այստեղ խնդիրը հիմնականում հենց գործկոմի պարակտվածություններ, որտեղ կային մարդիկ շատ լուրջ դերակատարություն ունեցան այդ ամենի մեջ, եւ արդյունքում եղավ այս հրաժարականը։ Ներկա պահին ստեղծվել է էլ ավելի անհասկանալի իրավիճակ։ Ես այսպես եմ պատկերացնում, մեզ ներկայացնում են, որ գործկոմի այս կազմը, որը հիմա կա, մնացել է մինչև հաջորդ ընտրությունները, որպեսզի զտի մաքրի ֆեդերացիան, ինչպես արդեն հանրության մեջ ընդունված է, որակել fake իրավաբանական կազմակերպություններից։ Բայց ես կարծում եմ, որ այդ գործընթացը իրականացնելու համար պարտադիր չէր ամենևին, որ ֆեդերացիայի գործկոմի կազմը ամբողջությամբ շարունակի աշխատանքը։ Այսինքն սա ես դիտում եմ որպես, ես չեմ ասում, թե իրենք հրաժարական չեն տա ընտրություններից առաջ, բայց սա իմ կարծիքով մի փոքր մտավախություն առաջացնում է ֆուտբոլային հանրության մեջ։ Այսինքն fake կազմակերպություններին հեռացնելու համար անհրաժեշտ էր ընդամենը ստեղծել փոքր 5-6 մարդուց բաղկացած ինչ-որ հանձնաժողով, որը կզբաղվեր այս հարցերով։ Իմ կարծիքով, եթե հրաժարական կար ֆեդերացիայի նախագահի հետ միաժամանակ, պետք է հրաժարական տար նաև գործկոմը։ Փարկասուկ այն մարդիկ, ովքեր կարող էին հավաքվել ու զբաղվել տվյալ գործընթացով։ Հիմա կոնկրետ ստեղծված է շատ անհասկանալի իրավիճակ, մենք ճիշտ նկատեցինք, կազմակերպեցինք հանրային քննարկում։ Ես ասեմ, որ հանրային քննարկումները առայժմ գոնե մինչև ֆեդերացիայի նոր նախագահի ընտրությունները կլինեն շարունակական, կքննարկվեն ավելի կարևոր, ավելի խորքային հարցեր, այնտեղ արդեն ֆեդերացիայի նախագահի ընտրությունից հետո, երբ արդեն պարզ կդառնա ով է նոր նախագահ, միգուցե շարունակվի գործունեությունը հանրային այդ խորհրդի, այսպես ձևակերպեմ, ես առհասարակ կարծում եմ, որ որպես ֆեդերացիային հակակշիռ պետք է այս հանրային խորհուրդը, այս հանրային շարժումը ավելի իրավաբանորեն կայացած մարմին որպես ձևավորվի, որովհետև փորձը ցույց է տվել, որ ֆեդերացիայի ներսում գոնե մինչև հիմա գործկոմի կազմում, ղեկավար կազմում առհասարակ չի եղել հակակշիռ, կամ եղել է երևի թե 1-2 հոգի, ինչը չի կարող մեծ հաշվով ինչ-որ հարց լուծել։ Եվ կարծում եմ, որ անպայման պետք է ֆեդերացիային ստեղծել որևէ հակակշիռ, լսելի դարձնել ֆուտբոլային հանրության ձայնը, եւ գուցե այդ ժամանակ ավելի արդյունավետ կլինի ֆեդերացիայի նոր ղեկավարության աշխատանքը։
Դուք ձեր խոսքում քիչ առաջ նշեցիք, որ Գործկոմը բաժանվել էր երկու մասի, ես բառացի ցիտում եմ, եթե սխալվեմ, խնդրում եք, որոնցից մեկը պայքարում էր Արթուր Վանեցյանի հրաժարականի համար, և կատաղի պայքար էր գնում, դա արդեն իմ գնահատմամբ, իրենք չէին էլ թաքցնում, ու անթաքույց պայքար էր գնում, բայց ըստիս, երբ Արթուր Վանեցյանը գտնվում էր ԱԱՑ տնօրենի պաշտոնում, թվում էր, թե ամեն ինչ շատ հարթ է, Գործկոմը մոնոլիթ կառույց է, համախմբված, հանուն ֆուտբոլի զարգացման, հանուն հայկական ֆուտբոլի բարգավաճման պայքարող կառույց է, և հանկարծ սեպտեմբերի 16-ին Արթուր Վանեցյանի ԱԱՑ տնօրենի պաշտոնից դուրս գալուն պես հերոսը, որը Facebook-ում փառաբանվում էր ազգի փրկիչ, ազգային հերոս եւ այլն եւ այլն եւ այլ բարձր կոչումներով ու մագդիրներով, լավագույն առումով, հանկարծ դարձավ դավաճան, ազգի հերոսի հակառակը, որ ինչ ազգի հերոս, մենք սխալվել ենք եւ այլն, եւ հիմնական քաղաքական թիմը փրփրաբերան հարցակվեց ազգային ոչ վաղ անցյալում ազգային հերոս հրճակված մարդու վրա, այ դուք այդ գործընթացում ինչքանով եք տեսնում քաղաքական լեկմոտիվներ, քաղաքական այսպես հիմքեր, գիտեք, միանշանակ փորձել պնդել, որ ամենը ուներ քաղաքական մոտիվներ կամ հիմքեր, չեմ ցանկանա, բայց միանշանակ այդպես է, այնինչ կատարվեց ֆեդերացիայի Գործկոմի ներսում ուղված Արթուր Վանեցյանի դեմ, դա առավել քան ակնհայտ էր, պետք է պարզապես բանականություն չունենաս չհասկանալու համար։ Գիտեք, ճիշտ նկատեցիք, երբ Արթուր Վանեցյանը ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր, այսպիսի իրավիճակ չկար, և երբ որ հրաժարվեց ազգային անվտանգության տնօրենի պաշտոնից, սկսվեց որոշակի արշավ։ Ես գիտեք ինչպես եմ փորձում հասկանալ, մշտապես այդպես եղել է ինձ մոտ, մարդը պետք է ունենա սկզբունք, մարդը պիտի լինի մարդ առաջին հերթին, կարևոր չէ ինչպիսի պաշտոնի է, ինչ դիրքում է գտնվում, սա հենց կոնկրետ Արթուր Վանեցյանի մասին չէ, այսինքն ասելիքս գալիս է սրանից, և ուղղորդվում է դեպի ֆեդերացիայի Գործկոմի կազմում ընդգրկված քաղաքական դեմքերին, պետք է մարդուն հարգել որպես մարդ, կարևոր չէ ինքը պաշտոնի կա, եղել է, կլինի թե ոչ, այս դեպքում եթե դու իրապես մտահոգված ես ֆուտբոլի զարգացմամբ, եթե մտել ես մի կառույց, որը կարևոր չէ ֆուտբոլի, օրինակ, չգիտեմ, առողջապահության կարող է լինել, էական չէ, բասկետբոլի, եթե մտել ես մի ոլորտ, եթե փորձում ես նպաստել դրա զարգացմանը, դու պիտի պարտավոր լինես մի կողմ թողնել քաղաքական բոլոր ենթատեքստերը, թեկուզ ձեր մեջ ինչ-որ խնդիր կա, ես դրանց բացարձակ տեղյակ չեմ, դու անպայման պետք է փորձես մարդու հետ աշխատել որպես մարդ, մի կողմ դնելով կրկնեմ քաղաքական բոլոր հայացքները, տարաձայնությունները, եթե կան, ես տեղյակ չեմ, և սա շատ ակնհայտ ձևով ցույց տվեց, որ չասեմ ուղղորդված, բայց գուցե ինքնաբուխ ինչ-որ պայքար սկսվեց Արթուր Վանեցյանի դեմ, կրկնեմ, մնացեք մարդ, ցանկացած դեպքում ունեցեք ձեր սկզբունքները, մի փոխեք ձեր գույնը, մի փոխեք ձեր դիրքորոշումները, անկախ նրանից ով է ղեկավարը, անկախ նրանից ով կլինի, անկախ նրանից ձեզով է վերևից ինչ-որ մի բան թելադրում, եթե կա այդպիսի բան, ես առհասարակ ոլորտների մասին եմ խոսում, այս ամենը բերեց հենց այն իրավիճակին, որը ունենք ֆեդերացիայում, ես շատ վերջերս լսում եմ, որ քաղաքականությունը պետք է ներկայացված լինի ֆուտբոլում, քանի որ ֆուտբոլը ինքը քաղաքականություն է, փաստ է, որ ֆուտբոլը ինքը քաղաքականություն է, բայց այստեղ քաղաքականություն ձևակերպումը մեր ֆուտբոլային հանրության մեջ ուղիղ իմաստով ասոցացվում է քաղաքականության, քաղաքական իշխանության հետ, բոլոր երկրներում ֆուտբոլը քաղաքականություն է, դա այդպես է, բայց մեզ մոտ, ես կարծում եմ, երևի աշխարհում գուցե 1-2 կամ կարող է չգտնենք ֆեդերացիաներ, որտեղ Գործկոմի անդամների 95%-ը գուցե ավելին լինեն քաղաքական դեմքեր, օրենսդիր գործադիր իշխանության մարմնի ներկայացուցիչներ, սա այսպես էր բացատրվում, որ առկա խնդիրները լուծելու համար առաջին ձեռքով
Այսինքն դիմենք մի անգամից, լուծվի խնդիրները, բայց ես գիտեք, ներողություն, ես այսպես օրինակ Արեն Մկրտչյանը նշում է, երբ հարց են տալիս ինչու է Արսեն Թորոսյանը ֆեդերացիայի գործկոմի կազմում, ասում է որ վնասվածքներով զբաղվի, ինչ որ առողջապահության հարցերով։ Հիմա մի հարց եմ ցանկանում տալ, եթե Մկրտչյան Արենը կցանկանա թող պատասխանի, խնդիր չկա, ուղղությամբ կլսեմ։ Եթե ֆեդերացիան ունենա ինչ որ խնդիր կամ կապված առողջապահության ոլորտի հետ ինչ որ հարց, ֆեդերացիան պաշտոնապես դիմի առողջապահության նախարարությանը, առողջապահության նախարարությունը չի միջամտելու, չի լուծելու, իհարկե լուծելու է, որտեվ դուք ճիշտ նշեցիք նաև մինչև մեր զրույցը սկսելը, որ սա համազգային խնդիր է, կարևոր, ֆուտբոլը կարևոր բաղկացուցիչ է երկրի պետության համար, նույնը նաև տարածքային կառավարման նախարարի մասով, այսինքն հոգհատկացումներ եթե լինի, մեզ կօգնի։ Այսինքն եթե ֆեդերացիան ցանկանա հող հատկացում, ինքը դիմի կառավարություն, հենց նախարարություն տարածքային կառավարման։ Ինչ է հնարավոր է Սուրեն Պապիկյանը չընթառաջի, իհարկե պիտի ընթառաջի։ Այսինքն սա բերել սարքել, որ կարևոր բաղադրիչ է, որ պիտի այս մարտիկ լինեն ֆեդերացիայի գործկում, ես չեմ ընդունում։ Եվ բացի այդ, UEFA-ի եւ FIFA-ի կանոնադրությամբ օրենքներով սահմանված է հատուկ երկու կետ, որի անդամ կամ ներկայացուցիչները չպետք է ներկայացված լինեն գործկոմի կազմում։ Մեկը կրոնական պատկանելության մասով է կետը, մյուսը քաղաքական։ Եվ այս դեպքում կարծում եմ սա ճիշտ չէ ամբողջությամբ բերել քաղաքական թևը, մտցնել։ Խնդրեմ դուք օրենսդիր գործադիր մարմնի անդամներ եք, լավ եք աշխատում, վատ եք աշխատում, ես չեմ գնահատում, ժողովուրդը գնահատում է, աշխատեք ձեր ոլորտներով, զարգացրեք ձեր ոլորտները, եւ ես չեմ կարծում ես լինեմ օրենսդիր կամ գործադիր մարմնում, ունենամ այնքան ազատ ժամանակ, որ ես զբաղվեմ ֆուտբոլով։ Եվ այստեղ հաջորդ խնդիրն է առաջ գալիս։ Ֆուտբոլը մարդիկ գիտակցում են մակերեսորեն, ոչ խորքային, մատերի արանքով։ Եթե մի քիչ խորը մտածեն ֆուտբոլն ինչ բան է, հասկանան ֆուտբոլը, բոլորին թվում է, որ իրենք ֆուտբոլ կարող են խաղան, նայում են ֆուտբոլ, ֆուտբոլիստների անուններ գիտեն, մի քանի կանոններ գիտեն, իրենք ֆուտբոլ հասկանում են։ Դուք եղել եք ֆուտբոլում որպես մրցավար։ Երևի։ Ես եղել եմ ֆուտբոլում, խաղացել եմ, դուք էլ իմ խաղերը դատել եք։ Այսինքն դուք էլ ես էլ հիմա հասկանում ենք ֆուտբոլը խորքից։ Այնքան մանր օղակներ կան ֆուտբոլում, բաղկացուցիչներ, որ մյուսներին հասու չեն։ Դա այդպես է, թող չնեղանան։ Դե ֆուտբոլում մանրուկներ չկան։ Երբ որ պրոֆեսիոնալ խաղան, այդ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստները կհաստատեն, բազմաթիվ բաղադրիչներ կան, որոնք պիտի ներսից իմանաս։ Եվ այս դեպքում դու, եթե եկել ես ֆուտբոլը զարգացնել, դու չես կարող օրվա մեջ հատկացնել մի ժամ, երկու ժամ կամ շաբաթվա մեջ մի երկու ժամ ու փորձել զարգացնել ֆուտբոլը ամսվա մեջ։ Կամ ամսվա մեջ։ Պիտի ֆուտբոլի զարգացմամբ, խնդիրների լուծմամբ զբաղվես ամենօրյա ռեժիմով։ Չի լինի դու զբաղվես օրենսդիր մարմնում, ազգային ժողովում, հետո գաս ֆուտբոլի զարգացմամբ կամ նախարարի աթոռից գաս ֆուտբոլ։ Սա ես միշտ ասել եմ, ես այս իմաստով նաև տարաձայնություն ունեցել եմ նախորդ ֆեդերացիայի ֆեդերացիայի նախորդ ղեկավարության հետ, բայց միշտ կրկնել եմ, որևէ մեկի հետ ֆուտբոլի հարթության մեջ ես չունեմ անձնական խնդիր, չեմ ունեցել, չեմ պատրաստվում եւ երևի չեմ էլ ունենա։ Բոլորին հարգում եմ, որպես մարդ, ես քիչ առաջ մարդկային որակի մասին նշեցի, որպես մարդ բոլորին հարգում եմ, պարտավոր եմ հարգել, բայց սա ֆուտբոլային հարթություն է, մենք հիմա խոսում ենք ֆուտբոլային հարթության մասին, մեր մտահոգությունն է ֆուտբոլը զարգացնել։ Իսկ ես նշած բոլոր բաղադրիչները չեն նպաստելու, միանշանակ չեն նպաստելու ֆուտբոլի զարգացմանը։ Առավել եւս, եթե քաղաքականությունը ամբողջությամբ մտնի ֆուտբոլ։ Սա պետք է միանշանակ բացառել, ես չգիտեմ, հիմա հանրապետության վարչապետը կլսի այս մեր հաղորդումը թե ոչ, ես պարզապես կօգտվեմ առիթից, եթե իհարկե կլսի պարոն Փաշինյանին ուղակի որպես ֆուտբոլի մարդ, միջի մարդ, մտահոգ մարդ, ուղղակի կխնդրեմ փորձենք վերջապես այնպես անել, որ իսկապես ձևավորվի ֆուտբոլային ղեկավարություն, ֆուտբոլային միջավայր, դրանից միանշանակ շահում է նաև պետությունը։ Որքան մեր ֆուտբոլի վարկանիշը բարձր լինի, որքան մեր ֆուտբոլը զարգանա, այնքան պետության վարկանիշը բարձրանում է։ Ըստ իս մեր զրույցը շատ հետաքրքիր ընթացք ունի, բայց փոքր գովազդային ընդմիջումից հետո շարունակենք։ 1999 թվականին Samsung ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին բջջային հեռախոսը MP3 ֆորմատի հնարավորությամբ։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Հարգելի Մենուա, դուք քիչ առաջ նշեցիք, որ
հանձնարարված է առաջ ՀՖՖ նախագահի առաջին տեղակալ գործադիր գլխավոր քարտուղար պարոն Մելիքբեկյանին այդ fake կառույցներով զբաղվել եւ հանել, բայց կամ նշեցիք, որ 5-6 հոգանոց խումբ ձևավորվեր եւ այլն։ Գիտեք, կարեւորը խմբի ձևավորման իրողությունը չէ, կարեւորը խմբի մասնակիցների եւ այդ խմբի անդամների քանակը չէ։ Ըստ իս կարեւորը այն չափորոշիչներն են, որոնք գոյություն չունեն եւ ֆեդերացիան ոչ մի կերպ, առայժմ արդեն 8 օր է, 7-8 օր է անցել, ոչ մի կերպ չի հրապարակում այն չափորոշիչները, որոնցով որ պետք է համարվի այդ կառույցը ֆեյք է թե չէ, այն օրենսդրական ճանապարհը, որով որ պետք է գնալ այդ կառույցները մաքրելու, իրենց ասած զտելու ուղությամբ, այդ ո՞նց են անելու, եւ վերջապես այդ ով է որոշելու, ում է տրված աստու կողմից կամ չգիտեմ ում կողմից այդ շնորհը, որ որոշի որն է ֆուտբոլային կառույցի ֆեյք լինելը եւ որն է իրական լինելը։ Այստեղ ինձ թվում է շատ խորը իրավական ինչ-որ պրոբլեմ կա, որ պետք է շատ իրոք լուրջ վերաբերվել այդ հարցին, լուրջ վերաբերվել, որովհետև ոչ ոք, էլ եմ ասում, չի կարող ասել, այ օրինակ, մեկ կառույց ֆեյք է թե չէ։ Օրինակ, Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտ կամ ՀՖՖ տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիան ֆեյք է, ոչ ֆեյք չէ, կան այդ կառույցները։ Բայց ո՞նց կարող են այդ կառույցները, որոնք, այսպես ասած, հանդիսանում են ֆուտբոլի ֆեդերացիա, հասարակական կազմակերպության օղակ, ֆուտբոլի ֆեդերացիայի ներքո աշխատող օղակ, հանդիսանալ ֆեդերացիայի հիմնադիր անդամ։ Այ, այստեղ իրավաբանական կազուս կա, որ պետք է լուծվի։ Եվ վերջապես այդ ճանապարհը նշեք, ո՞նց եք հանելու այդ կառույցներին։ Մինչև այս ճանապարհը չնշվի, մինչև չասվի չափորոշիչները այդ ֆեյք կեղծ, այսինքն եւ իրական կառույցների որոշման, ինչ չափորոշիչներով են որոշելու, որն է կեղծ, որն է իրական, ես այս ամեն ինչը կհամարեմ մանիպուլյացիա ընդամենը։ Ընդամենը ժողովրդի լեզվով ասած թոզ փչելու քաղաքականություն։ Ես ձեր մտահոգությունը կիսում եմ։ Նախ սկսեմ իմ նշած այդ խորհրդի կազմի քանակությունից, ինչու նշեցի 5-6, դուք ճիշտ եք, քանակությունը կապ չունի, ես նկատի ունեմ, կարիք չկա 17, 18, 16 հոգով որոշել, եթե կարելի է քիչ, բայց ճիշտ նշեցիք, ավելի արդյունավետ աշխատելու համար քանակությունը էական չէ։ Ու նաև շատ ճիշտ եք նշում եւ այդ խնդիրը վերհանում, որ ինչ չափորոշիչներով։ Ես ինքս փորձել եմ հասկանալ ինչ չափորոշիչներով, առայժմ ինձ համար նույնպես անհայտ է։ Այսինքն, մեզ նաև ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի ներկայիս կազմը, որը զբաղվում է ֆեյքերի զտմամբ, չի փորձում ներկայացնել, հանրայնացնել այն չափորոշիչները, որոնցից օգտվելով, որոնց վրա հիմնվելով պետք է մաքրվեն ֆեյքերը։ Այսինքն, այսօր ֆուտբոլային հասարակությունը իսկապես տեղյակ չէ։ Միգուցե այսօր ձեր նշած մարդիկ նստեն, որոշեն, որ այս կազմակերպությունը ֆեյք է, այս ֆեյք չէ, իրենք իրենցով, իրենց ընտրած չափորոշիչներով, որից ֆուտբոլային հանրությունը ոչինչ տեղյակ չէ։ Ես համաձայն եմ, պետք է լինի հանրային, թափանցիկ, գոնե պաշտոնապես ձևակերպվի, որ կազմակերպությունն է համարվելու ֆեյք կամ համարվում ֆեյք, ու ըստ դրա արդեն մենք էլ իմանանք, որ կազմակերպությունները կզտվեն ֆեդերացիայի կազմից։ Եվ հանրապետական ստադիոնի հետ կապված նշեցիք, շատ ճիշտ է, քանի որ իմ ունեցած տեղեկություններով ամենայն դեպս ֆեդերացիա, ֆուտբոլի ֆեդերացիա հասարակական կազմակերպությունում գրանցված է նաև հայկ ֆուտբոլային ակումբը, որը վաղուց գոյություն չունի որպես ֆուտբոլային ակումբ, այսինքն որևէ թիմով ներկայացված չէ, բայց պատկանում են նույն մարդուն, ով հիմա նշանակվել է հանրապետական ստադիոնի գլխավոր տնօրենի պաշտոնում։ Սրանք մտահոգիչ խնդիրներ են, մտահոգիչ հարցեր են, որոնք
մենք որքան էլ փորձենք պատասխանել կամ գտնել լուծում կամ ձևակերպում, մենք չէ որ պիտի դա փոխենք, այսինքն մենք իրավասու չենք։ Ու շատ ճիշտ եք ասում, մենք պետք է, մենք դրա իրավունք ունենք գոնե այս տեսանկյունից իմանալու ինչ չափորոշիչներով են առաջնորդվում Գորսկոմի անդամները, բայց ցավոք առաջին ես չունեմ այդպիսի տեղեկություն։ Եթե չի հայտարարվում չափորոշիչը, չի հայտարարվում այդ զտման ճանապարհը, ժծման իրավական ճանապարհը, թե չէ գիտեք ինչ կա, այսօր խումբ ստեղծվեց ձեր առաջարկությամբ կամ իմ առաջարկությամբ կամ որևէ մեկի առաջարկությամբ, ստեղծվեց խումբ, որի մեջ մտան նաև հասարակության լայն զանգվածներից ներկայացուցիչներ, ասենք կամ ֆան ակումբներ, մեկնաբաններ, մտահոգ քաղաքացիներ, բոլորին էլ այսպես շղարշը, դեմոկրատիայի շղարշը պահպանելու, ցույց տալու համար, բոլորին էլ ներգրավեն այդ կառույցը ու որոշեն, X կառույցը fake է, զտվեց։ Ոչ իրավական ճանապարով։ Խումբը որոշեց, զտեցին, զտեցին։ Հաջորդ 2-3 տարի հետո մի ուրիշ խումբ էլ, էլի ոչ իրավական ճանապարով, կգա կորոշի, որ այս մարդկանց որոշածը սխալ էր, fake-ը ոչ թե X-ն է, այլ fake-ը Y-ն էր, որ թողել են։ Հիմա էլ Y-ին կհանեն, X-ին կբերեն։ Իմ առաջարկը նորից եմ կրկնում, իրավական հիմնավոր ճանապարով զտումը կատարվի, իհարկե զտումը պարտադիր է, բայց այնպիսի զտում լինի, որ որևէ անձից կախված չլինի այդ զտումը։ Ես լրիվ համաձայն եմ, ես նորից ասեմ, կիսում եմ ձեր մտահոգությունն ու տեսակետը, անպայման պետք է լինի գոնե իրավաբանական ձևակերպում, մեզ ներկայացնում ինչով են առաջնորդվելու, այլապես իսկապես կախված կլինի մեկ մարդու ցանկությունից կամ երկու մարդու ցանկությունից, եւ ճիշտ եք ասում, հնարավոր է հաջորդ ֆեդերացիայում գան, եթե չկա հիմա ամրագրված ինչ որ ձևաչափ, գուցե կա ֆեդերացիայի կանոնակարգի մեջ, մենք չգիտենք, ասելիքը սենց դա է, թող հրապարակեն, ասեն ֆուտբոլի ֆեդերացիայի կանոնադրության մեջ կա այսպիսի կետ, սրա վրա հիմնվելով զտում ենք այս կազմակերպությունները ֆեդերացիայից, բայց քանի որ չկա հայտարարություն, գուցե այդպիսի ամրագրում ինչ որ կետով չկա նաև ֆեդերացիայի կանոնակարգում, եւ այս դեպքում արդեն իսկապես անհասկանալի է դառնում այդ չափորոշիչները, որի մասին այսքան խոսեցինք, սիրված բար դարձավ կարծես այդ չափորոշիչը, անպայման պիտի տեղյակ լինի ֆուտբոլային հասարակությունը, ի վերջո ճիշտ է, ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը ընտրում են ֆեդերացիայի անդամ կազմակերպությունները իրենց ներկայացուցիչներով, բայց ներողություն, ես շատ եմ լսել համենայն դեպս, ֆուտբոլը բոլորինն է, չէ՞, այսինքն այս դեպքում երկրպագուն նույնպես իրավունք ունի իմանալու, շարքային քաղաքացին նույնպես իրավունք ունի իմանալու, մենք նույնպես ի վերջո ովքեր այս ոլորտի մեջ են, այս առումով գուցե հիմա երևի թե ֆեդերացիայի Գորսկոմի կազմը, որը զբաղվում է այդ հարցով, իսկապես հասկանա, որ շանությունը իրավունք ունի տեղեկանալու եւ փորձի ավելի թափանցիկ մեզ ներկայացնի ձևաչափը եւ ինչի վրա է հիմնվելու, ինչ կետի վրա, որ զտի հանի այս կամ այն հասարակական կազմակերպությունը, եթե ոչ գուցե բոլոր կազմակերպություններն էլ մնան, ասեն բոլորն էլ համապատասխանում են, եւ ճիշտ եք ասում շատ, որ որտեղ է ամրագրված ֆուտբոլային գործունեությունը, ասվածը ինչ է նշանակում, չէ՞, ներկայացված են կազմակերպություններ, որոնք պիտի զբաղվեն ֆուտբոլային գործունեությամբ, ֆուտբոլային գործունեությունը կարող է ես մի ձևով հասկանամ, դուք մի, մյուսը մի, բայց պետք է լինի մեկ սահմանում, որ մենք հասկանանք, որն է ֆեդերացիայի համար ֆուտբոլային գործունեությունը, որ մենքս դրա գոնե մենք էլ հասկանանք, որ կազմակերպությունն է զբաղվել ֆուտբոլային գործունեությամբ, որը ոչ, շատ կարևոր խնդիր է, ես հույս ունեմ, որ Գորսկոմի անդամները գոնե սրանից հետո արդեն կներկայացնեն ձևաչափը եւ չափորոշիչները, եւ վերջում կխնդրեի ձեր կարծիքը իմանալ Հայաստանի առաջնությունների մասին, քանի որ մեր ժամանակը սուղ է, կենտրոնացանք ամբողջությամբ ավելի կարևորի վրա, գլխավորի վրա, բայց ոչ պակաս կարևոր է նաև Հայաստանի առաջնությունը, Հայաստանի ակումբները, որովհետև ի վերջո ներսից, ներսի այդ ամբողջ
կառուցվածքն է, որ պայմանավորում է հավաքականի ձևավորում, ինչքան էլ որ մենք ունենք արտասահմանում խաղացող ֆուտբոլիստներ, այն ամենայնիվ արտասահմանում խաղացող ֆուտբոլիստներն էլ այստեղից են գնացել, մենք երկնքից չեն իջել։ Իհարկե կան մարդիկ, որոնք իրոք հայկական ֆուտբոլի հետ որևէ կապ չունեն, բացի իրենց անունից եւ ազգանունից, որ հայկական է, այնուամենայնիվ մեր ֆուտբոլն է, որ պետք է ներսի, առաջնությունն է, որ պետք է զարգացնի մեր հավաքականի հաջողությունները։ Ես համաձայն եմ։ Հայաստանի բարձրագույն, ես առաջին խմբի առաջնության մասին ոչինչ, եթե թույլ կտաք, չասեմ, որտեվ լուրջ առաջնություն, որպես այդպես չեմ համարում։ Դուք առաջինը չեք իմիջայլոց, որ այդ կարծիքին։ Ես չեմ համարում դա լուրջ առաջնություն։ Հիմա ասեմ, բարձրագույն խմբից սկսեմ, հետո շատ կարճ կանդրադառնամ մյուս հնարավոր ձևաչափերին։ Բարձրագույն խմբի առաջնությունը առհասարակ բոլոր երկրների համար, կարծում եմ, նորմալ ֆուտբոլային երկրների համար հավաքականի հաջող ելույթների տեսանկյունից չասեմ շատ գլխավոր, բայց գոնե կարևոր դերակատարություն ունի ազգային առաջնությունը։ Մեր նման պետության համար առավել ևս, երբ որ ունենք պրոֆեսիոնալ ֆուտբոլիստների հսկայական քանակություն, ինչպիսին ունի Իսպանիան, Ֆրանսիան, Իտալիան, օրինակ, մեզ մոտ սահմանափակ է քանակությունը, չունենք մեծ հաշվով ընտրություն։ Այս դեպքում տեսեք, վերջերս այդ լեգիոներների լիմիտի մասին խոս գնաց, ես կողմ արտահայտվեցի լեգիոներների լիմիտին։ Եղան իհարկե քննադատություններ, որ մենք այդպիսով չենք ունենա ուժեղ առաջնություն։ Ես հասկանում եմ ակումբների ղեկավարներին, մարդիկ բերել փող ներդրել են իրենց ակումբներում, ակումբային ֆուտբոլում բնականաբար շահույթ հետապնդելով։ Դա այդպես է, ֆուտբոլը ինքը մեծ ինդուստրիա է ամբողջ աշխարհով, նույնը նաև մեզ մոտ։ Հասկանալի է եւ ընդունելի, բայց պետք է նաև հաշվի առնել, որտեղ են խաղալու մեր ֆուտբոլիստները, հայ ֆուտբոլիստները։ Գուցե այս տեսանկյունից առաջին խմբի առաջնությունը ձևափոխվի, դառնա այնպիսի առաջնություն, որտեղ պետք է խաղան այն ֆուտբոլիստները հայ, ովքեր դուրս են մնում բարձրագույն խմբի առաջնության թիմերից եւ ովքեր ցանկանում են խաղալ, այսինքն 19 տարեկանից հետո կամ 18 տարեկանից հետո տեղափոխվեն առաջին խումբ, գոնե այդպես փորձել, մինչեւ որ այս լեգիոներների հացն էլ կկազմակերպվի, ինձ թվում է, քանի որ ունեցեք լեգիոներ, ոչ ոք ոչինչ չի ասում, մեծ ակումբներ ունեն, Ռուսաստանի առաջնությունը մեծապես նաև լեգիոներների շնորհիվ կարողաց հավաճել, այսօր դարձել է շատ լուրջ առաջնություն, բայց կրկնեմ, մենք մեզ մոտ սահմանափակ է ֆուտբոլիստների քանակությունը։ Բայց չի որ Ռուսաստանում այդ լիմիտը չի գործել ու չի գործում։ Ռուսաստանում խիստ լիմիտ է գործում։ Դե նկատի ունեմ, որ մեզ մոտ նույնպես պետք է լիմիտ լինի, անպայման պետք է լինի։ Ի տարբերություն Հայաստանի, Ռուսաստանում գործում է լեգիոներների վրա լիմիտ, ոչ թե տեղացիների վրա լիմիտ։ Ես նկատի ունեմ, որ լեգիոներների վրա պետք է դրվի լիմիտ։ Դե ասում, մենք դրել ենք լիմիտ տեղացիների վրա։ Չէ, մեր կանոնակարգում գրված է 10 հոգուց պակաս իրավունք չկա։ Դա սխալ մոտեցում է, ես ասեմ, անպայման պետք է հնարավորություն տալ մեր ֆուտբոլ։ Տեսեք, թիմ կա, օրինակ, 11 ֆուտբոլիստ մեկնարկային կազմում, օտարերկրյա ֆուտբոլիստ է։ Բալավ, եթե ունենք 10 թիմ բարձրագույն խմբում, 10 թիմից, օրինակ, հիմա չեմ կարող հիշել կամ հաշվել, 8 թիմը այդպիսի սկզբունքով առաջնորդվում է։ Բա մեր երիտասարդ պատանի ֆուտբոլիստները, ովքեր ցանկանում են ֆուտբոլ, որտեղ գնան խաղան։ Սա մեծ խնդիր է մեր ֆուտբոլի համար։ Իհարկե կրկնեմ, շահը կարևոր է ակումբի համար, փող ներդրվում է, փորձում են փող աշխատել, թիմը դուրս գա եվրագավաթներ, նպատակներ կամ բարձր, դա լրիվ հասկանալի է, բայց եթե թեկուզ առաջնությունը անցկացվում է այդպես առանց լեգիոներների քանակության լիմիտի, եկեք մտածենք ինչ որ ուրիշ առաջնություն կազմակերպելու մասին, որտեղ հնարավորություն կունենան հայ ֆուտբոլիստները։ Նայում եմ ես արտերկրի մի շարք առաջնություններ, եվրոպական, այնտեղ կան 16 տարեկանների առանձին առաջնություն, 17 տարեկանների, 18-19, սա էլ արդեն մանկապատանեկան ֆուտբոլը զարգացնելու, միաժամանակ 19 տարեկանը ինձ համար արդեն պետք է որ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ լինի։ Եթե այսօր հաշվի առնենք, որ Բարսելոնայում են հայտնվում 16-17 տարեկան ֆուտբոլիստներ, Ռեալ Մադրիդում 20 տարեկան Կիլիան Մբապեն, այսօր 400 միլիոն եվրո արժեքի Ռոդրիգոն, ասենք Ռեալ Մադրիդում, ասել ինքը sense դա է, մեր ֆուտբոլի զարգացման մեջ մենք պետք է հատուկ ուշադրություն դարձնենք անպայման Հայաստանի առաջնության անցկացման ձևաչափին եւ այնպես անենք, որ մեր ֆուտբոլիստերին հնարավորություն տանք խաղալու։ Մենք
Վաղը մյուս օր մեր սերունդը, որը հիմա կա ազգային հավաքականում, գնալու է։ Մենք արտերկրում չունենք բավարար քանակի ֆուտբոլիստներ, որպեսզի խաղան ազգային հավաքականի կազմում։ Կանցնի 3-4-5 տարի, եկող սերունդ չունենք ու կկանգնենք փաստի առաջ։ Դե իհարկե, արդեն Մարկոսը հայտարարեց հավաքականում իր ելույթների մեծանման մասին։ Հենրիխ Մխիթարյանը, Գևորգ Ղազարյանը, շատ կան, Արտակ Գրիգորյանը, Վարազդատ Հարոյանը 30 եւ ավելի տարիք ունեցող։ Չունենք, ետևից եկող ֆուտբոլիստներ ավելի եւ 30-ին մոտ տարիք ունեցող ֆուտբոլիստների քանակը շատանում է։ Գործկոմը, որը պիտի ձևավորվի եւ որ նշում են ֆուտբոլային մարտիկ, այս սրան խորության պետք է գիտակցեն։ Եկան գործկոմ ֆեդերացիայի նախագահի հետ բազմաթիվ այլ հարցերի շարքում խորությամբ նաև քննարկել այս հարցը ու գտնել հնարավորություն, անպայման պետք է արվի իմ կարծիքով։ Հարգելի Մենուա, մեր ժամանակը սպառվեց, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար, իսկ ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մաղթում եմ զինվել համբերությամբ, սպասել այն բոլոր հարցերի հանգուցալուծմանը, որոնք բարձրացվեցին եւ պարտադիր է դրանց լուծումը։ Այսօր այսքանը, ցտեսություն։ 2007 թվականին LG ընկերությունը արտադրում է ունակային ժամանակակից էկրանով աշխարհում առաջին սմարթֆոնը։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega